Matematika, առաջին դասարան, դաս 15, մեկ թվի գրությունը թվանշանով։ Վարժություն 1. Սովորիր կարդալ և գրել մեկ թիվը թվանշանով։ Սա մեկ միավոր է։ Ծառի վրա կար 10 խնձոր, աղավնին մեկը տարավ։ Շարունակիր այնպես, որ օգտագործես ամենաշատ քանակով խաղաքարեր։ Դոմինո խաղալ դուք արդեն գիտեք, սա ես չեմ բացատրի։ Վարժություն 3. Պարզի շրջանակները, լրացնելու կարգը և շարունակիր։ Ինչպես նկատում ենք, շրջանակներում գումարման գործողություն ենք կատարում։ Առաջին պատկերում, ամենավերևում ունենք յուրաքանչյուր շրջանակում մեկական կետ։ Դրանք ընդհանուր միացված են երկրորդ շարքի շրջանակին, մեկ շրջանակի և նկարված է երկու կետ։ Նշանակում է, մեկին գումարել ենք մեկ և ստացել երկու։ Ներքևում արդեն երկուսին պետք է գումարենք մեկ և դատարկ վանդակում նկարենք երեք կետ։ Հետևաբար հաջորդ քայլում երեք կետին մեկ գումարելու դեպքում կստանանք 4։ Ամենաներքևի կարմիր վանդակում կնկարենք 4 կետ։ Նույն ձևով կվարվենք նաև հաջորդ երկու նկարների հետ։ 4-ին կգումարենք 1, կստանանք 5, ապա 5-ին կգումարենք 1, կստանանք 6, 6-ը կետ կնկարենք կանաչ շրջանակում, ապա 6-ին կգումարենք 1, կստանանք 7 և 7 կետ կնկարենք կարմիր շրջանակում։ Նույն ձևով աշխատանքը կշարունակենք երրորդ պատկերի հետ։ 7 կետին կգումարենք 1, կստանանք 8, 8-ին կգումարենք 1, կստանանք 9, 9 կետ կնկարենք կանաչ շրջանակում, ապա կգումարենք ևս 1-ը, և վերջին կարմիր շրջանակում կնկարենք 10 կետ։ Վարժություն 4. Գործնական աշխատանք. Կառուցիր պատկերներից 1-ը և տեղափոխելով 1 հաշվեձողի կստացիր մյուսը։ Կարծում եմ աշխատանքը պարզ է։ Կարելի է ընդամենը 1 հաշվեձողիկ տեղափոխել ներքև, օրինակ մեջտեղի ուղահայացը տեղափոխել ներքև և կստանանք առաջին պատկերին նմանությամբ 1 այլ պատկեր։ Վարժություն 5. Որ թելն է երկար և քանի հաշվեձողիկի չափով։ Ես կտրել եմ 4 հաշվեձողիկի չափով, իսկ ես կտրել եմ 3 հաշվեձողիկի չափով։ Երկար է կանաչ թելը, քանի որ այն 4 հաշվեձողիկի չափով է։ Գործնական աշխատանք, դու նույնպես վերցրու տարբեր գույնի թելեր և դրանց երկարությունները դարձրու 5 հաշվեձողիկի չափ։